Arpi Davoyan. Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, այսօր այստեղից ընդդիմության կողմից հնչեցին տարբեր կարծիքներ, տարբեր հայտարարություններ, եւ մեր գործընկերներից մեկն ասեց, որ մենք ունենք լրջագույն խնդիրներ։ Այո, ես հաստատում եմ, որ մենք ունենք լրջագույն խնդիրներ, եւ այդ լրջագույն խնդիրների անունը ընդդիմություն է։ Ընդդիմություն է խորհրդարանական եւ ընդդիմություն է ոչ խորհրդարանական։ Դա այն մարդիկ են, որոնք առավոտից երեկո գալիս են եւ այս ամբիոնից եւ այլ ամբիոններից շահարկում են հետպատերազմյան իրավիճակը, շահարկում են մեր ելույթ կունենա Արման Ամբովյանը։ Ինչ լավ է սկսեցիք խոսալ, ձերներդ արդեն դուս է գալի, արդեն հելել եք, սենց բաներ եք խոսում, ընդդիմությունը խնդիր, ընդդիմությունը միշտ էլ լինելու է խնդիր, պատրաստ եղեք, այնպես խնդիր ենք լինելու ձեր համար, դա 100% իմացեք, չենք թողելու մարսեք, 100% չեք մարսելու, դուս եք գալի շահարկումներից եք խոսում։ Ինչն է շահարկում, որ ասում են գերիների հարցը մեծ են ստատուսներ էի գնում, գնում են գերու հարց լուծենք, լուծեցիք, այդի շահարկումների մասին ենք խոսում, խոսում ենք նրա մասին, որ Ադրբեջանը 2,700,000,000 ռազմական բյուջե ունի, իսկ դուք խոսում եք այսպես կոչված հետադիմական մտքերի մասին ու խաղաղության մասին, այդ ենք շահարկում, թե շահարկում ենք այն, որ ասում ենք կայո ունակ չեք, այո ոչ Փաշինյանը, ոչ դուք ունակ չեք, ունակ չեք, ցույց է տալի զարգացումը, հետի հոմեր ասելով չի, հետի տենց է, ունակ չեք, չեք կարում, չեք ադեկվատ չեք, Սյունիքից եք խոսում, բան չունեմ ասել, ունեք պատգամավորներ Սյունիքից, բայց ոչ Սյունիքից, ոչ Սյունիքից պատգամավոր, գնացել է Սյունիք ու որոշ տեղեկություններով ծեծակերը, սենց բան էլ կա, կարակ ձեր մեջ հարցնեք ով է գնացը, էդ էլ է շահարկում, չէ՞, կամ շահարկում է այնա, որ ասում ենք, ընկեր, 60 հարց եք բերել, 60 հարց, իմ հոտ տպավորությունը, ոնց որ, չգիտեմ, ինչ-որ հանգիստ, հանդարտ, ինչ-որ պետության, պարլամենտը, մի հարց չկա, որ առնչվում է ստեղծված իրավիճակի հետ, մի հարց, մարդիկ պատասխան են տալու, եթե երեխեքին հետ բերելու, էդ ինչ շահարկում է, հա, շահարկում է, եթե հետ բերում երեխեքին, իշխանություն, հել եք խոսացեք, այ հիմա շահարկում է, բայ ես ինչ անեմ, որ այդ հարցը հուզում է բոլորին, այդ ինչ փաստորեն այդ հարցը ձեզ տալ չի կարելի, դիվանագիտական հարաբերություն եք, չէ պատրաստում թուրքերի ու ադրբեջանցիների հետ հաստատեք, պատերազմի երրորդ չորրորդ օրը սկսեցիք դրա մասին խոսալ, այդ էլ է շահարկում, փաստորեն այն ինչ ձեր դուրը չի գալի, այդ ինչ շահարկում է, այո, ի վիճակի չեք, ունակ չեք, Փաշինյանը պետք է հեռանա, դուք պետք է հեռանաք, որովհետև տանում եք երկիրը կործանման։ Ընդմիջում 30 րոպե։